Միացյալ Նահանգների պետդեպարտամենտը պաշտոնապես ողջունել է Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացուցիչների պալատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Ռոյսի և դեմոկրատ գործիչ Էնգելի առաջարկների ծրագիրը ուղղված հայ-ադրբեջանական սահմանին և Ղարաբաղի ադրբեջանական շփման գծում հրադադարի ռեժիմի պահպանմանը։ Միացյալ Նահանգները ողջունում է ներկայացված առաջարկները, առանց հրադադարի ռեժիմի խախտումները հստակեցնող մեխանիզմների կամ հարձակումների աղբյուրը ճշտելու համար նախատեսված սարքավորումների տեղադրման համանախագահների համար դժվար կլինի ուժի կիրառման հարցով հստակ մեղադրանքներ ուղղել մի կողմին, ասվում է պետդեպի նամակում։ Կոնգրեսականների ներկայացրած նամակում, որի տակ ստորագրել են 80 այլ կոնգրեսականներ, կոչ է արվում համաձայնություն ձեռք բերել բոլոր կողմերից դիպուկահարներ չտեղակայել շփման գծում, ԵԱՀԿ-ի կողմից վերահսկվող զարգացած կրակորսիչ համակարգերի և ձայնային սարքավորումներ տեղակայել, հարձակումների աղբյուրը ճշտելու համար և ԵԱՀԿ-ի դիտորդներ տեղակայել, շփման գծում հրադադարի խախտումների դեպքերն ավելի լավ վերահսկելու համար։ Սորբոնի համասանի քաղաքագիտության դոկտոր Հայկ Մարտիրոսյանի դիտարկմամբ կոնգրեսականներ Ռոյսի և Էնգելի առաջարկն անշուշտ լավն ու հայամետ է, սակայն խիստ քաղաքական, պրակտիկ առումով ըստ Մարտիրոսյանի հնարավոր է կիրառվեն առաջարկի միայն որոշ դետալներ։ Ինչու չի ունենա պրակտիկ իրառություն, որովհետև Ադրբեջանը ունի իր քաղաքականությունը, որից երբևէ չի շեղվում, եղել են բազում հանդիպումներ երկու երկրների նախագահների միջև, Հայաստանի և Ադրբեջանի բազում պայմանավորվածություններ, բազում միջնորդների մասնակցությամբ, իհարկե ԵԱՀԿ խմբի շրջանակներում, Մինսկի խմբի, և կարելի ասել, որ Ադրբեջանի կողմից դրանցից որևէ մեկը չի պահպանվել, ընդհակառակը միշտ գնացել է դեպի էսկալացիայի, և այսօր արդեն ունենք լուրջ հրետակոծության դեպքեր դրոների անօթաչու սարքերի ներգրավվածության գործընթացի մեջ, տանկերի և հրթիռների կիրառմամբ։ Այսինքն քաղաքական առումով իմ խորին համոզմամբ սա ճնշում է Միացյալ Նահանգների կողմից Ադրբեջանի վրա։ Մարտիրոսյանն ընդգծում է, որ պետք է նաև նկատի ունենալ այն հանգամանքը, որ Ռոյսն ու Էնգելը տարբեր ճամբարների ներկայացուցիչներ են, մեկը հանրապետական, մյուսը դեմոկրատ։ Եվ հազվադեպ է լինում, որ պետդեպը նման հարցերում իր դիրքորոշումն է արտահայտում։ Դիրքորոշման արտահայտությունը, ինչպես անգլերենով է ասում endorsement-ը, որոշակի քաղաքական ճնշման տարեր ունի իր վրա Ադրբեջանի վրա։ Կարծում եմ, որ կարևոր խնդիր է նաև այն հանգամանքը, որ Ռոյսը վերջին շրջանում բավական կոշտ հայտարարություններ է անում այն մասով, որ չպետք է նույնականացնել Հայաստանին և Ադրբեջանին կոնֆլիկտի հարցում, այսինքն եթե կոչեր են հնչում կոնֆլիկտում զսպվածություն դրսևորելու և չհարցակվելու, ապա դրանք պետք է ուղված լինեն ճիշտ հասցեատիրոջը, տվյալ դեպքում Ադրբեջանին։ Մյուս կողմից պիտի հասկանանք, որ երկուսն էլ հայամետ ներկայացուցիչներ են և հայամետ են այն պարզ պատճառով, որ իրենց տարածաշրջաններում, իրենց ընտրաշրջաններում հայկական բնակչությունը բավական լուրջ տոկոս է կազմում, Ռոյսը Կալիֆոռնիայից է, իսկ Էնգելը Նյու Յորքի Բրոնքս և Ուեսթչեսթեր դքսության տարածքից, հատկապես Ուեսթչեսթերում բնակվում են մեծ քանակությամբ մեծահարուստ հայազգիներ, հայազգի ամերիկացիներ։ Ինչ վերաբերում է դեկտեմբերի 19-ին սպասվող Սարգսյան Ալիև հանդիպմանը, Հայկ Մարտիրոսյանն ընդգծեց, հանդիպումից բանակցային գործընթացում բեկում սպասել պետք չէ։ Կարծում եմ, որ միակ լավ ակնկալիքը պետք է լինի, որ հայկական պատվիրակությունը նախագահի ղեկավարությամբ լավ ժամանակ կանցկացնի։ Ուրիշ ակնկալիք ունենալ պետք չի և չի կարելի և չի էլ կարող լինել, և եթե լինի էլ վստահեմ, գրեթե վստահեմ, որ չի արդարանա։ Ինչ ակնկալիքների մասն է խոսքը, երբ առաջին հանդիպումը չի, երբ առաջին անգամ չի, որ Ադրբեջանը չի պաշտպանում իր պարտավորվածությունները և իր ստանձնած իր տված խոստումները։ Կարծում եմ, որ սա ընդամենը ընթացիկ հանդիպում է, որը և երկու կողմերը և միջնորդ կողմերը հրաշալի հասկանում են, որ որևէ արդյունքի չի հանգեցնելու։ Մարիամ Գրիգորյան, Մարաթովանիսյան, Առաջին լրատվական։